Վերջին օրերին նկատվում է դեպքերի աճ, ընդ որում կտրուկ. Առաջին անգամ է, որ արձանագրում ենք վարակի վերարտադրողական բավականին բարձր ցուցանիշ, այսինքն մեր վարակի վերարտադրողական ցուցանիշը, ինչը խոսում է վարակի տարածման տեմպերի մասին, արդեն 2-3 է կազմում. Ունենք նաև հիվանդացության բարձրացում բոլոր մանկապատանեկան տարիքային խմբերում, այսինքն իրավիճակը արդեն բավականին գնում է դեպի, այսպես ասած, լարված լինելուն. Եթե մի քանի օր առաջ Հայաստանի Հանրապետությունը Եվրամիության չափանիշների գտնվում էր կանաչ գոտում, ապա այս 2-3 օրվա ընթացքում մենք շատ կտրուկ մտանք նարնջագույն գոտին։ Ինչ վերաբերում է սահմանափակումներին, ապա նշեմ, որ սահմանափակումների բովանդակությունը հետևյալն է, որ ժամանցի վայրեր, հանրային վայրեր անցին կարող են մուտք գործել միայն ՊՇՌ և արագ տեստով լաբորատոր հետազոտության բացասական արդյունք ունենալու դեպքում, կամ եթե ունեն ուրեմն պատվաստման սերտիֆիկատ, այսինքն եթե ունեն երկու դեղաչափով ունեն պատվաստման սերտիֆիկատ։ Շատ երկրներ դիտարկել են, որ այս միջոցառումները բավականին արդյունավետ են, թե պատվաստումային գործընթացի վրա դրական ազդեցություն ունենալով, և թե նաև վարակի կառավարման ու հսկողության տեսանկյունից։ Հուսով ենք, որ կարգավորումը կունենա իր դրական ազդեցությունը, և վերջապես երևի թե կհասնենք այն իրավիճակին, որ կարողանան կառավարել այս հիվանդությանը։ Մենք արդեն կարող ենք խոսել նրա մասին, որ չի բացառվում, որ Հայաստանի Հանրապետությունում նաև կշրջանառվի օմիկրոն շտամը, քանի որ նախարարությունը արդեն հանդես է եկել հայտարարությամբ, որ ունենք երկու դեպք հայտնաբերված բերովի, իհարկե, սակայն չի բացառվում օմիկրոնի շրջանառությունը, պետք է նշեմ, որ օմիկրոնի տարբերություն դելտա շտամի ունի ավելի բարձր վարակելություն, այսինքն շատ ավելի մարդկանց է ախտահարում, և այն երկրները, որտեղ շրջանառվում է օմիկրոն շտամը, բարձրաձայնում են, որ հերթական ալիքը պայմանավորված օմիկրոնով օրական դեպքերի թիվը կտրուկ ուրեմն աճել է տարբերություն նախորդ ալիքների, այդ իսկ պատճառով ուղղակի կհորդորեմ մեր բնակչությանը պարտադիր, ով պատվաստված չի, պատվաստվեն, և նաև այն մարդկանց, ովքեր, որ ունեն արդեն պատվաստումային կարգավիճակ, ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության, օմիկրոնի դեմ պայքարում շատ արդյունավետ է երրորդ բուստեր պատվաստում իրականացնելը։